Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի գործընկերներ, պան Մինասյան, լուրջ եք ասում, ինչ որ ասում եք։ Ազգակործան։ Ազգակործան, ում եք ազգակործան ասում։ Այդ ազգակործան բառը ասելուց որ լինում եք, ձեր երեսի անկյունը խնդրում եմ ճիշտ ուղղությամբ տարեք։ Այդ կարո՞ղ եք դեք չենք տեսել, չենք հիշում, այդ ինչ էйֆորիայի մեջ էիք, այդ ոնց էիք տոնում, այդ ոնց էիք նշում, որ Արցախում իշխանազավթում եք իրականացրել, չենք հիշում ես ձեզ։ Չենք հիշում, որ ձեր գործընկերը ասում էր, այ այս իշխանափոխությամբ մենք ապացուցեցինք, որ Լեռնային Ղարաբաղը իդեմս Ռուսաստանի ունի հզոր դաշնակից, չենք հիշում ես ձեզ։ Ո՞ր էր պարոն Ամիջանյան այդ դաշնակիցը։ Չեք հիշում, որ ասում էիք, այսուհետ իշխանությունը Լեռնային Ղարաբաղում հայրենասերներինն է։ Ո՞ր հայրենասերներինը։ Որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման հրամանագիր են ստորագրում, այդ հայրենասերներին է, պարոն Մինասյան։ Առհասարակ, ես կարծում եմ, սենց մի բան կա էլի, մեր պատմության ընթացքում ինչքան կապիտուլյացիա կա, դա ձեր վրա է, պարոն Մինասյան, ձեր կուսակցության վրա է, ձեր խմբակի վրա է։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա, կապիտուլյացիա ասելով ման էիք գալիս, գորգորում էիք պատերի տակ, գնացիք աշխարհի ամենաուղիղ, ամենաիսկական կապիտուլյացիան ստորագրեցիք, դուք ստորագրեցիք, ձեր քաղաքական խմբակը ստորագրեց։ Ձեզ ստումա մի հատ էլ պետքա գաք էստեղ ինչ-որ մեկին ասեք, դուք ազգակործան եք, դու ազգակործանն էլ եք, դու կապիտուլյանտն էլ եք, դու հողատունն էլ եք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր։ Եվ ոչ, եւ լռություն, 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 տիկին լռեք։ Եվ ոչ երբեք օտար երկրյա գործակալի տարբերություն շատերի շնորհակալություն։ Լավ, հանգստացեք, հանգստացեք, տիկին։ Ինչա, հանգստացեք, ժողովուրդ։ Պարոն Հակոբյան, լուրջ, լռություն,